Մենք բոլորս նախարարները, նախկին նախարարները հիմա ժամանակավոր պաշտոնակատարներ ենք։ Եվ ըստ էության նախարարներ չենք։ Հիմա մենք պետք է ես կարծում եմ, որ պետք է այս ոլորտը դատարկ չթողնել։ Այս պայդրությամբ հրաժարականի վերաբերյալ որևէ մտադրություն չկա։ Արձակուրդը կգնանք։ Կորոշենք, առաջիկամ կորոշենք արձակուրդ կգնամ, թե կհամատեղեմ նախընտրական քարոզ արշավը նախարարի պաշտոնակատարի գործառույթների հետ։ Ոլորտում բազմաթիվ խնդիրներ կան, որոնք լուծման կարիք ունեն, մենք այս ամենը կգնահատենք ու կհավասարակշռենք։ Իսկ ընտրությունից հետո ինձ որտեղ եմ տեսնում։ Դա պայմանավորված է ընտրության արդյունքներով, քվեարկության արդյունքներով։ Ես կարծում եմ, որ պիտի որոշակի անկանխատեսելություն ունենան նաև արդյունքները, դա նորմալ է ժողովրդավարական հասարակարգում, որտեղ ընտրությունները ազատ են, եւ մենք պետք է ապահովենք այդ ազատությունը, ընտրությունից հետո պարզ կդառնա, թե ես ինչ կանեմ։ Պայմանավորված է քաղաքական ներկապնակի ձևավորմամբ։